Հանրապետության դուք առաջադրվել եք քաղաքացիական պայմանագրկուսակցության վարչության անդամի համար, ինչու՞։ 2015 թվականին կուսակցության անդամ եմ։ Հիմնադրման պահից եղել եմ կուսակցությունում եւ նման պատասխանատվություն պատրաստ եմ վերցնել իմ վրա։ Հնարավոր է ձեր շանսերը նաեւ ո՞նց եք գնահատում անդամ դառնալ։ Չեմ փորձի հիմա փակ քվեարկություն կլինի, չեմ փորձի տենց շանսերը ասել բարձր կամ ցածր։ Պարոն Սարգսյան, կուզենայի անդրադառնալ նաև Վայոց Ձորի փոխմարզպետի, այսինքն հստակության ձեր տեղակալի հետ կապված միջադեպին, որտեղ եր ունեցել է քաղաքացու օրվա տոնակատարությունների ժամանակ ԲՀԿ-ական պատգամավոր Սերգեյ Բագրատյանի հետ։ Դուք նաև որպես մարզպետ զրուցել եք ձեր տեղակալի հետ, փորձել եք ճշտել նաև ինչներ խնդիրը, ինչներ պատճառը նման միջադեպ։ Տեղակալը ավել բան չի ավելացրել, ինչ որ հրապարակվել է, այսինքն ոնց որ հաղորդում է տվել։ Եվ քննությունը կընթանա, կպարզվի բոլոր հանգամանքները։ Ինչպես եք գնահատում այդ երևույթը, օրինակ։ Բացասական եմ գնահատում։ Իհարկե, նման բանը այլ կերպ չի կարելի գնահատել։ ԲՀԿ-ականներն իրենց հերթին ասում են, որ սադրանք է եղել, այսինքն իրենք միջադեպ հրահրելու, վիճաբանություն հրահրելու նպատակով չեն եկել այդ օրը, այլ պարզապես շատ վատ են իրենց պահել եւ ով է վատ պահել։ Հասարակները այնտեղ ներկաները, նրանք են իրենց հերթին, նաեւ Սերգեյ Բագրատյանը ինքը միջադեպի մասնակիցը շփվում է։ Հասարակները ինձ տարիքով մեծ են եղել ամեն դեպքում։ Այդքան որ խոսվում է երիտասարդների մասին, նրանք ինձ մեծ են տարիքով։ Որատնեմ երեխաներ չեն եղել այնտեղ գտնվողները։ Ինքնին երևույթը ինչպես է գնա։ Բացասական, ասում եմ, ուրիշ ձև չի կարելի գնահատել։ Ձեր տեղակալին հետ երբ որ զրուցել եք, ինչ է ասել, ինչպես է ինքը անձամբ ձեզ ներկայացրել։ Ոնց որ հրապարակային տրված է, ավել բան, ոչ մի ավել բան։ Մտքնություն է նաև։ Այո։ Հարմարացնելը քնչական ծառայություն ու մատ, ատխալություն ուղարկել հատուկ քնչական ծառայություն։ Ժամանակ կա, եթե քրեական գործ հարուցվի, արդեն բոլորս կիմանանք։ Իսկ քաղաքական գնահատական կարծում եք պետք է տրվի միջադեպին։ Դա արդեն տրվել են, եթե բոլոր գնահատականները մնումա տեսնենք, ինչպես իրավապահ մարմինները կգնահատեն։ Ձեր կարծիքով, բայց ինչն է պատճառը, որ ԲՀԿ-ական պատգամավորները փորձել են սադրանքների գնալ կամ ինչպես ձեր կողմնակիցներն են։ Շատ պատգամավորներ չեն եղել։ Պարոն Բագրատյանն է եղել միայն ներկան։ Ես ուզում եմ ուղղակի հասկանալ, այսինքն ի՞նչն է պատճառը։ Փոխմարզպետը ասում էր, թե ինքը այսպես փորձել է կարգուկանոն հաստատել, փորձել է այն նախկին բարքերը, որոնք եղել են մարզում, դրանք վերացնել, այդ իսկ պատճառով փորձել է նրան սադրել։ Կարող է դա երևի ճիշտ կլինի պարոն Բագրատյանը պատասխանի, թե ինչն է եղել պատճառը։ Ես չփորձեմ գնահատականներ տալ։ Ուզում եմ, որպես դուք մարզի ղեկավար։ Մարզաբանումները չեմ լսել։ Ճիշտ կլինի իրենց, որովհետև պարոն Բագրատյանը, որքանով որ ես լսել եմ, առաջի անգամ հերքել էր, որ այնտեղ մասնակից է եղել որևէ դեպքի, իսկ վերջին մարզաբանումները չեմ լսել։ Չա։ Դասեք, ձեր կուսակից ընկերներից մասնավորապես օրինակ Քրիստինա Պողոսյանը հայտարարում էր նաև, որ կա տեսանյութ դեպքի հետ կապված, որտեղ երևում է, որ Սերգեյ Բագրատյանը փոխմարզպետին Բերիա է անվանում գործ տվող, այսինքն այն բառերն եմ ասում, որոնք նրանք ըստ տեսանյութի մեզ լրագրողներիս են փոխանցել։ Դուք նայել եք տեսանյութը, տեսել եք։ Կա այդպես տեսանյութ։ Իսկ ինչու է դեպքում չի հրապարակվում այդ տեսանյութը։ Նաև հայվանքներ են լսվում, դրա համար երևի չի հրապարակվում։ Հայվանքներ պահ կարելի մոնտաժ։ Դե արդեն սեփականատերը թող ինքը որոշի, ուզում է հրապարակել թե ոչ։ Իսկ նաև հնարավոր է որ հրապարակի։ Դե ես չեմ հրապարակողը լինելու։ Իսկ այնուհանդերձ ձեր տեղական նկատմամբ ինչ որ չգիտեմ, այսպես ասեմ, պատժիչ գործողություններ կամ նկատողություն կամ ինչ որ ծառայողական փորձություն։ Ինչի համար։ Ի վերջո փոխմարզպետն է։ Փոխմարզպետն է, իսկ պարոն փոխմարզպետը նաև ալկոհոլի համար գնացել է հիվանդանոց եւ հանձնել է արյուն, որ ստուգվի։ Եվ ես վստահ եմ, որ ինքը ալկոհոլ օգտագործած չի եղել այդ օրը, որովհետեւ ամբողջ օրը իմ հետ է եղել։ Ինչի համար նկատողություն տամ, եթե որևէ հանցավոր բան չի արել։
Շարունակելու են նույն ոգով աշխատել։